Բարի օր, սիրելի ժողովուրդ ջան, ողջույն բոլորին։ Նորից հանդիպեցինք, ողջունում եմ իմ բոլոր հետևորդներին, եւ այսօր հատուկ ձեր բոլորի համար պատրաստելու եմ շատ արագ պատրաստվող նախաճաշ ողջ ընտանիքի համար։ Դուք նույնպես պատրաստեք ինձ հետ եւ վայելեք։ Անցնենք գործի, պատրաստ։ Ինչ է մեզ հարկավոր նախաճաշ պատրաստելու համար։ Մեզ հարկավոր է 200-ից 220 գրամ սովորական կաթ տան ջերմաստիճանի, 2 ձու, մի փոքր քունջուտ, 200-ից 230 գրամ ալյուր, 150 գրամ քերած պանիր, մաղադանոս մի փոքր, 2 կանաչ սող, մեզ հարկավոր կլինի նաև 20 գրամ կարագ, կես թեյի գդալ աղ, քանի որ պանիրը մեր տնական է, աղի է, աղը քիչ կլցնենք, եւ 1 թեյի գդալ փխրեցուցիչ։ Անցնենք գործի, պատրաստենք։ Վերցնում ենք համապատասխան ամանը եւ լցնում ենք ձուն։ Հարիչով հարելու ենք։ Մեկ երկու րոպե հարելուց հետո կավելացնենք կաթը։ Այս զանգվածին ավելացնելու են քերած պանիրը։ Ես վերցրել եմ տնական պանիր, սովորական, հայկական, տնական պանիր։ Դուք կարող եք վերցնել, ինչ որ ցանկանում եք, դա ձեր նախընտրությանն է մնում։ Կավելացնենք կես թեյի գդալ աղ, 1 թեյի գդալ փխրեցուցիչ, ավելացնելու ենք նաև կանաչին։ Խառնում ենք և ավելացնելու ենք ալյուրը, 200-ից 230 գրամի չափ մոտավորապես ալյուր ենք խառնելու, ստանալու ենք ջրիկ խմոր։ Թավան նախօրոք դնում ենք գազօջախին։ Ես այսօր վերցրել եմ այնպիսի թավա, որի հատակը ուղիղ է, որպիսի մեր նախաճաշը շրջելուց լավ ստացվի։ Հիմա, քանի որ արդեն տաքացել է, մենք թավայի մեջ կդնենք 20 գրամ կարագ։ Ավելացնում ենք խմորը և գազօջախը շատ մալմանդ ենք անում։ Հարկավոր է թիակի ծայրով թեթևակի նստացնել և ուղղել խմորը։ Մարմանդ կրակով կպատրաստենք, մինչև որ խմորը պնդանա։ Անպայման հարկավոր է բերանը ծածկել թավայի, մոտավորապես 10-12 րոպե կեփվի։ 10-12 րոպեն անցավ, տեսեք, ժողովուրդ, որքան լավ ստացվել է։ Հիմա մի փոքր կողքերից կարակ կհանենք, հենց այս ձևով կքսենք երեսը այս կողմից, մի փոքր սա արվում է, որպիսի կարողանանք քունջուտը լցնել վրան։ Մի փոքր քունջուտ շաղ կտանք այս ձևով։ Հիմա հարկավոր է շրջել։ Շրջելու ենք
Հաղթակի օգնությամբ Ահա, խնդրեմ Այսպիսի տեսք ունի Թավայի հատակը նորից մի փոքր կարաքենք Կսում սարվում է, որպիսի շրջելու ժամանակ Մյուս կողմը նույնպես կարմրի Տեղադրում ենք նորից թավայի մեջ և 5-7 րոպե սպասում ենք, որ կարմրի։ Արդեն պատրաստ է մեր նախաճաշը, նորից տախտակը կդնենք, կշրջենք։ Մեր նախաճաշը պատրաստ է, արդեն բավականին սառել է, կտրենք, տեսնենք ինչ է ստացվել։ Ահա այսպիսի հետաքրքիր նախաճաշ առավոտյան, դուք նույնպես պատրաստեք շատ համեղ է, բոլորին դուր կգա սիրելիներս, ինչ ասեմ, այսօր էլ այսքանը, սիրելի ժողովուրդ ջան, պատրաստեք և վայելեք, ստեսություն մի շնոր հանդիպում։